Բարի երեկո, ուղիղ եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, գլխավոր թեմաների մասին նախ համարոտ։ Գետերի հեղեղումից 5 օր անց Լոռու ու Տավուշի մարզերում ընթանում է ենթակառուցվածքների վերականգնում։ Ալավերդու որոշատվածներում դեռ գազ ու հոսանք չկա։ Մենակ հանել ենք շուշեղենու էլ ոչ մի բան։ Իսկ որ փայրեխեն կարա է տան մեջ խոնավության մեջին ապրի, ոչ։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումն այսօր շարունակեց բողոքի գործողությունը կառավարության շենքի առջև։ Ինքը արդեն այս շենքը կալանավայրի է վերածել, տեսեք ոստիկանական շերտերը։ Փաշինյանի հրաժարականի ընդդիմադիրների պահանջին քաղաքացիական պայմանագրի ցակադարձում են։ Ձևը մեկն է ընտրությունները։ Արևմուտքից Կիևին սպառազինության նոր պաշարների տրամադրման ֆոնին Մոսկվայից կրկին միջուկային սպառնալիքներ են հնչում։ Իրանում շարունակվում է նախագահի մահվան պատճառ դարձած ուղաթիռի կործանման հետաքննությունը, հերքվել են մի շարք վարկածներ։ Լոռու ու Տավուշի մարզերում տեղի ունեցած հեղեղումներից 5 օր անց ընթանում են ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքներ։ Ալավերդու որոշ հատվածներում դեռ գազ ու հոսանք չկա։ Մյուս թաղամասերում մարդիկ առավոտից մաքրում են տները տիղմից և դեն նետում տուն լցված ջրից շարքից դուրս եկած կահույքն ու տեխնիկան։ Քիչ առաջ տեղադրվեց Աղթալայի 7 գյուղերի հետ կապող կամուրջը, փլուզման հետևանքով այդ 7 գյուղերը մնացել էին մեկուսացման մեջ և բնակիչները գազամատակարարում հոսանք և ջուր չունեին այնտեղ։ Այս հետյոտնային կամրջի միջոցով հնարավոր է կապ հաստատել, սննդամատակարարումը ավելի հեշտացնել։ Այս պարզաբանումն էին ասել պաշտոնյաները, իհարկե սա սկզնական լուծում է, մինչ կկառուցվի ավելի հիմնավոր կամուրջ, հավանաբար այլ հատվածում։ Ոստանն են կոմնակն, մենք ոստանը գանք, գնանք, ինչ է ելել, ինչ կարանք օգնել։ Հա, դեռ չեք գնալ, դեռ չգիտեք ինչ վիճակում։ Մնացել է գետի այն կողմ, թե երեխեր մնացել են կողմ։ Արեխեն մնացել են կով։ Արեխեն շուտ էր մնացել տատի պապի մոտ, այն կամ որ ձեզ որ սարկել են բերել։ Կարտել է իրապես։ Հա։ Հա։ Գազ լույս ունենք, ժուր չկար, այդ էլ սարկում են որ հիմա տա։ Չէ, մնացել չէինք, անց էինք կացել, բայց դեռ մի գործ ունենք, եկանք։ Ավտոն այն կողքին մնացել մենակ։ Հա, դուք հիմա նոր եք, այս կամուրջը սարկեց հետո եկել են վերադառնալ։ Հա, էլի հետ են գնում, հա։ Այսօր ճանապարհային դեպարտամենտի գործադիր տնօրենն Ազատությանն ասաց, որ այս կամուրջը մինչև փլուզումը ծառայում էր որպես կապող կամուրջ այս գյուղերի հետ, այլևս հավանաբար չի կարողանա ծառայել, քանի որ տեղաշարժվել են բավականին։ Պետք է կառուցվի ամբողջությամ նոր կամուրջ, նոր ստանդարտներ, քանի որ գոյություն ունեցող կամուրջը կարծում եմ ոչ նույն տեղում աշխատանքներին կխանգարի, պետք է տեղափոխվի, նոր կամուրջ կառուցվի ամբողջությամբ նոր տեղում։ Այս պահին դիմացի հենապատ ավելի կարևոր է, քան թե կամուրջը, կամուրջը ժամանակավոր, եթե չլինի, թե լուծում ունենք, բայց ճանապարհը ամբողջությամբ շահագործման հնարավոր չէ իրականացնել, այսինքն եթե կամուրջն է սարքենք, առաջինը պետք է ճանապարհը սարքենք, նոր կամուրջի հարցը մտածենք։ Այստեղ իմ թիկունքում ամենաշատ տուժած հատվածն է, որը հնարավոր եղավ հասնել միայն հետյոտնային կամրջի տեղադրումից հետո։ Այստեղ հիմա տեսնում ենք, որ երկաթուղու շինարարներն են աշխատում, փորձում են ինչ-որ բան կարգի բերել, բայց ինչպես տեղեկացանք, դեռ երկար ժամանակ կպահանջվի ամբողջ երկաթգիծը վերականգնելու համար։ Այսօր Լոռու մարզպետ Արամ Ղազարյանը նշեց, որ
դերևս կառավարությունը չի դիմել այլ երկրների եւ միջազգային կառույցների հեղեղի հետևանքները վերացնելու համար օգնության նպատակով, բայց աղետի գոտի հայտարարել է, ինչպես նշեց փրկարար ծառայության տնօրենը, հենց ունի նաև այդ նպատակը։ Հայտարարման նպատակներից մեկն է եղել, որ այլ երկրների մեր գործընկերները եւ միջազգային գործընկերները եւս ընդգրկեն վերականգնողական աշխատանք։ Գետի վարարման հետևանքով հեղեղված բնակավայրերում ընթանում են ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքներ։ Ալավերդի քաղաքի Գետամերձ թաղամասերում ու Հարակից գյուղերում դեռ հոսանքի ու գազամատակարարման խնդիրներ կան։ Որոշ տեղերում նաև կոյուղագծեր են վնասվել։ Ներկա պահին չունենք այնպիսի իրավիճակ, որը որ անհանգստացնի, սակայն հաշվի առնելով նաև մասնագիտական խորհրդատվությունը, այդ ամենը որոշ սկսած աղիքային ինֆեկցիաներից 7 օր հետո նոր կարող է իհայտ գալ, ներկա պահին նմանատիպ խնդիր չունենք, սակայն կանխարգելիչ միջոցառումներ իրականացնում ենք։ Մարզի ղեկավարի հավաստմամբ առաջիկա 1-2 օրերին կլուծվեն նաև հոսանքի ու գազի խնդիրները գրեթե ամբողջությամբ։ Փրկարարների օգնությամբ Ալավերդու սանահին կայարան մեկուսացված թաղամաս ջրագիծ է հասցվել, գազաբալոններ են տեղափոխվել, այսօրվա դրությամբ այս թաղամասից 137 բնակիչ է տարհանվել փրկարարական պարանների միջոցով, 141 բնակիչ չի ցանկացել լքել իրենց տները, նրանք ապահովվում են սնունդով։ Ցանկացած օր, անկախ ամեն ինչից, մենք մատակարարում ենք։ Այսօր նաև սանահին կայարան թաղամասում գազամատակարարումներ վերականգնվում։ Պաշտոնյաներն այստեղ ասացին, որ ցանային կայարանի մեկուսացված հատվածում ամբողջությամբ գազամատակարարում կապահովի առաջիկա 1-2 օրերի ընթացքում։ Ալավերդու ամենավնասված թաղամասում ենք, որտեղ մարդիկ իրենց տներից ամբողջ աղբն են դուրս հանում։ Տեսնում ենք այստեղ բնակիչներն ասում են, որ ոչինչ փրկել հնարավոր չի եղել։ Սենյակ ա եղել, սա ինչ ա եղել։ Հյուրասենյակն ա եղել։ Հյուրասենյակ։ Հա, զալն է։ Տելևիզիա հոլն ա ռուսական ամ ոչ մի բան պիտանի չէ։ Չէ, ոչ մի բան։ Միա ժամացուց դա կախած աշխատում է, եթե դանեցի։ Ոչ ապրելու ա, ոչ բոլոր գույքը հանած ա, բոլորը։ Մենակ հանել ենք Շուշեղենու էլ ոչ մի բան։ Դաժե մի շոր չենք հանել, որ հագնի։ Կարամ ապրեմ, բայց 10 տարի հետո։ Այդ հոտից ես ծորը 3 հետ վատացել։ Մի քանի տարի ա պետք է որ այդ խոնավությունը դուրս գա։ Իսկ որ բերեխեն կարա այդ տան մեջ խոնավության մեջ ապրի, ոչ։ Հեղեղի հասցրած վնասների հարցն այսօր քննարկվեց նաև կառավարության նիստին։ Դեբետի աղստևի ու Տավուշի վարարումից 5 օր անց դեռ փաստորեն անհնար է ասել, թե ենթակառուցվածքներին ու մարդկանց անձնական գույքին հասցված վնասը քանի միլիոն դրամի է եւ որքան ներդրումներ անհրաժեշտ կլինեն երկու մարզերում հեղեղի հետևանքները վերացնելու համար։ Մոտ 2 մետր արդեն ջուրը նվազել է, ինչի հետևանքով իհարկե առաջացել է այս հսկայական աղետալի վիճակը եւ դեպետ եւ աղստև եւ տաշիր գետերի եւ իրենց վտակների շուրջ առկա բնակավայրերում եւ տարածքներում։ Հեղեղի վնասն ահռելի է ու այս պահին դժվար հաշվելի։ Սալորու ու Տավուշի մարզերում հեղեղից 5 օր անց տարածքային կառավարման նախարարի գնահատականն է։ Պաշտոնյան, որ ղեկավարում է անհետաձգելի օգնության կառավարական օպերատիվ շտաբը, այսօր գործադիրի նիստում մանրամասներ ներկայացրեց։ Երկու մարզում ընդհանուր առմամբ շուրջ 20 կամուրջ է վնասվել։ Աղթալայի եւ Կարկոպի կամուրջների վնասման հետևանքով 7 բնակավայր Ալավերդի քաղաքի հետ կապ չունեն։ Եվ հիմա այնտեղի մատակարարումները իրականացվում են հիմնականում Լեռնային անտառապատ մի հատվածի ճանապարով, որը բարեկարգում ենք ընթացքում։ 141 մարդ դեռ մնացել է գետի մյուս ափին, Ալավերդիի սանահին թաղամասում։ Սնունդն ու անհրաժեշտ իրերը փրկարարները դեռ շարունակում են ճոպաններով հասցնել։ Այդ գոտուց 443 մարդու են տարհանել։
Բնակիչների պնդումները, որ Լոռու մարզի Քարկոպ գյուղն էլ գոյություն չունի, հաստատի հաստատեց նաև Գնել Սանոսյանն ու շարունակեց. Գյուղը հիմնականում 1.5 մետր եւ ավելի ջրածածկ է։ Շատ մեծ վնասներ կա դրանից հարավ դեպի Այրում կայարանում երկաթգծի տարբեր կայարաներում եւ դեպի Բագրատաշեն ամբողջ գետի հունով այգիներ, շինություններ, հասարակական տարբեր օբյեկտներ, այսինքն վնասների մի մասը դեռ տեսանելի չէ։ Տարհանված բնակիչներից 44-ն այս պահին հյուրանոցներում են, մյուսները նախընտրել են ծանոթ բարեկամների տանը մնալ կամ վարձով ապրել։ Նախարարը պնդեց, որ բոլորի հետ կապ կա, անհրաժեշտ ամեն ինչ տրամադրվում է։ Պաշտոնյաների այս հայտարարություններին զուգահեռ կամավորականները համացանցում շարունակում են սքրինշոթեր տարածել, որտեղ մարդիկ իրենց գրում են, ինչի պակաս ունեն, տակդիրից մինչև ջուր ու այլ պարագաներ։ Բայց Սանոսյանն ասում է, փորձում են հնարավորինս համակարգված աշխատել։ Երեք Թումանյան թաղամաս, որտեղ դուք այցելել եք, մեծ մասը մոտ 90% մաքրել ենք, տիղմը եւ այլն հեռացրել ենք եւ արդեն հնարավոր է, որ մասնագետները մոտենան շենքին, նկուղներին, բակերին, կարողանան մասնագիտական տեսանկյունից նայել։ Խմելու ջուրը Դիլիջանում արդեն մասնակի մատակարարվում է, բայց խնդիրը դեռ սուր է Աղթալայում, ջրատար մեքենայով ու տարաներով է մարդկանց ջուրը հասնում։ Աղետի առաջին օրերին ըստ նախարարի հազարավոր բաժանորդներ էին զրկվել գազից ու ջրից, հիմա այդ թիվը նվազել է հասնելով մի քանի հարյուրի։ Դեռ փակ է Վանաձորի ծայրում ու Ալավերդի տանող ճանապարհները, խոշոր վնասներ են կրել միջպետական մայրուղիների զգալի հատվածներ, օրինակ Դիլիջանից Իջևան տանող հատվածը եւ ոչ միայն, իսկ ամբողջովին ավերված 5 ճանապարհներից 4 անցանելությունն ըստ Սանոսյանի վերականգնված է։ Կարողացել ենք, այսպես ասած, փրկել մի շարք ճանապարհների քանդվելը եւ դրա արդյունքում է, որ կարողացանք այս 4 ճանապարհը թեկուզ վնասված եւ միակողմանի 5 հատվածներում պահել երթևեկելի։ Այդպիսին է նաեւ M6-ը, նշեցի 43 հատված է վնասված եւ մի շարք տարածքներ վերականգնվել են գոնե շինարարների, էլեկտրահաղորդման, գազամատակարման, ջրամատակարման մասնագետների եւ բնակավայրերը ինչ-որ ապրանքներով ապահովելու համար դարձրել ենք երթևեկել։ Կառավարության նիստում աղետից հետևությունների անելու մասին խոսեց վարչապետ Փաշինյանը, անդրադառնալով ճանապարհների ու կամուրջների շինարարության ստանդարտներին։ Նախարար Սանոսյանն ընդգծեց, Ալավերդիում չեն փլուզվել 3 կամուրջներ, 2-ը նոր կառուցված, 1-ը միջնադարյան։ Փաշինյանն էլ շարունակեց, հետևությունները ու ուսումնասիրություններ անելու ժամանակն է։ Եվ նաև մենք պետք է հասկանանք, թե օրինակ տվյալ հատվածներում ճանապարհային հենապատեր եղել են, գոյություն ունեցել են, գոյություն չեն ունեցել, այդ հենապատերը ինչու չեն աշխատել, եւ նաեւ պետք է, կարծում եմ, վերլուծություն իրականացնենք, թե եղանակի տեսությանը մեր համապատասխան մարմինների արձագանքը ինչքանով է ադեկվատ եղել։ Լոռու եւ Տավուշի մարզերի շուրջ 9 բնակավայր կառավարությունն աղետի գոտի է ճանաչել 300 միլիոն դրամ հատկացրել։ Տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանն ասաց, գրեթե բոլոր գերատեսչությունները պետք է միավորվեն, նաեւ միջազգային ընկերությունների աջակցությանը պետք է դիմեն, որ աղետի հետևանքները փորձեն վերացնել։ Դեպետի հեղեղից տուժած ենթակառուցվածքներից մեկն էլ Երկաթուղին է, որի մոտ 2.5 կիլոմետրանոց հատված քանդված կամ վնասված է Լոռու մարզում առնվազն 8 հատվածներում։ Կառավարությունն փորձում են գտնել այլ ընտրանկային տարբերակներ հանքանյութի արտահանման ու վառելիքի ներկնման համար։ Վարչապետի խոսքով կառավարությունը Երկաթուղու վերականգնման հարցով շփումների մեջ է ռուսական կողմի հետ։ Դեպետի հեղեղը ջրել է նաև Երկաթուղային բեռնափոխադրումները։ Հարավկովկասյան Երկաթուղու գծերը 8 տեղում վնասվել են։ 2.5 կիլոմետր երկայնքով 4 էլեկտրակայան է հեղեղվել, մինչև 40 սյուն գետը քշել տարել է։ Մեր Գրիգորյանը Մոսկվայում շփումներ է ունեցել ռուսաստանցի գործընկերների հետ, մասնավորապես ռուսական երկաթուղիների ընկերության հետ, և ռուսաստանցի գործընկերները հավաստիացրել են, որ հնարավոր ամենասեղ ժամկետներում Երկաթուղին կվերականգնվի։ Հարավկովկասյան Երկաթուղում ամլոխոսնակի տեղեկացմամբ ռուսաստանյան Ռոսժելդոր պրոյեկտ ընկերության մասնագետների հետ է վերականգնողական աշխատանքը կազմակերպելու։ Լեռնային ինժեներներ են, երկրաբաններ, գեոդեզիստներ։ Այսօրվա կժամանեն, որպեսզի հասկանանք, ինչ տիպի վերականգնողական աշխատանքներ պետք է անենք։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի գնահատմամբ երկաթուղային փոխադրումների վերականգնումը տնտեսական անվտանգության հարց է։ Հայաստանի բեռնափոխադրումների 80%-ը Վրաստանի տարածքով է իրականացվում։ Հայաստանից հիմնականում
երկաթուղով է արտահանվում հանքաքարը, մասնավորապես Հայաստանից տարեկան արտահանվում է 300,000-400,000 տոննա պղնձի խտանյութ և մոտ 20,000-30,000 տոննա կարող է կազմել ֆերոմոլիբդեն, մոլիբդեն եւ այլն։ Եղել է տարիներ, նույնիսկ մինչեւ 50,000 ունեցել ենք արտահանում։ Միայն այս տարվա առաջին երամսյակում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 19.6 միլիարդ դրամի հարկեր է վճարել։ Ըստ Պարսյանի, եթե երկաթուղու վերականգնումը ոչ թե շաբաթներ, այլ ավելի երկար ձգվի, հարկային մուտքերը կտրուկ նվազելու են։ Զանգեզուրի կոմբինատում ասում են, առայժմ ճգնաժամային իրավիճակ չունեն, մոլիբդենն ու պղնձի խտանյութն ամենօրյա ռեժիմով չէին արտահանում։ Այս պահի դրությամբ ընկերությունը բանակցում է տեղափոխող ընկերությունների հետ շրջանցիկ ճանապարհով պատրաստի արտադրանքը մինչև այրում կայարան հասցնելու հնարավորությունը և արդեն այրում կայարանից կբարձվի գնացքը և սովորական արդեն երթուղով դուրս կգա Հայաստանի Հանրապետությունից պատրաստի արտադրանքը։ Երկաթուղու վնասված հատվածները շրջանցելով բեռնափոխադրում անելու հնարավորության մասին այսօր նաև տարածքային կառավարման նախարարն է խոսել։ Նախ Հանրապետություն առաջին անհրաժեշտության ապրանքների ներկրման մասով։ Բեռները կտեղափոխենք միջև այրում կայարան, այրում կայարանի հարակից հատվածում կամի կամուրջ, որը նախկինում պահածոների գործարանի մատակարարման համար է եղել և երկար ժամանակ չի աշխատում։ Հիմա այդ կամուրջը մենք երկաթգծային կամուրջ է վերափոխում, դարձնում ենք կամուրջ, որի վրա կարող են բեռնատարներ անցնել։ Կամուրջը մի քանի օրում կվերափոխվի, անցանելի կդառնա բեռնատարների համար։ Այս ժամանակավոր սխեմայով է կառավարությունը մտադիր ապահովել բեռնափոխադրումները։ Բայց երկաթուղով է գալիս Հայաստանի վառելիքի մի զգալի մասը, Ռուսաստանից, այլ երկրներից, այսինքն մեզ համար շատ կարևոր է այս պահին երկաթուղու վերագործարկումը։ Եթե դա ուշանա, ապա մեր տնտեսության համար դա կարող է բավական լուրջ վնասներ հասցնել։ Տնտեսագետի գնահատմամբ երկաթուղու լիարժեք գործարկումը, եթե երկարի, առաջին անհրաժեշտության ներկրվող ապրանքներից բենզինն օրինակ հնարավոր է թանկանա։ Եթե մենք կարողանանք մի քանի շաբաթվա ընթացքում վերականգնենք, այդ մի քանի շաբաթվա պաուզները մենք ունենք, այսինքն մեր հասարակությունը, հանրությունը չի զգա այդ ճանապարհի բացակայությունը, բացի այդ մենք կարող ենք ավտոմեքենաներով ներկրում կատարենք, օրինակ դիզելային վառելիք, բենզին, ուղղակի այդ պարագայում մի քիչ կթանկանա այսպես վառելիքի ինքնարժեքը։ Աղետալի այս վարարումը լուրջ հարված է Հայաստանի տնտեսությանը։ Սուրեն Պարսյանն անհրաժեշտ է համարում, որ պետությունը առաջնահերթ հարկային արտոնությունների մեխանիզմ մտածի Ալավերդու տարածաշրջանի ջրի տակն անցած բիզնեսների համար։ Հյուրանոցային տնտեսությունները, ռեստորանները, խանութները եւ այլն բոլորը տուժել են եւ նրանք պետք է նախ վերականգնեն իրենց կորուստները, այսինքն վերանորոգում անեն, գույքը փոխեն, նոր հումք նյութեր ձեռք բերեն, սրանք ամբողջությամբ ծախսեր են նախատեսում և նաև որոշակի ժամանակաշրջան միանշանակ է, որ այդ ուղղությամբ այսենք տուրիստական հոսքեր, տնտեսական ակտիվություն դանդաղելու են, այսինքն պետությունը պետք է փորձի խթանել այս ուղղությամբ կամ գոնե պահպանել տնտեսական ակտիվությունը, հակառակ պարագայում ուղղակի նոր այսպես սոցիալական խնդրի առջև կկանգնի, այդ տարածաշրջան աղքատությունը էլ ավելի կմեծանա։ Պաշտոնական վիճակագրությամբ Լոռիում ապրողների 19% նախքատ է, նույնքանն էլ գործազուրկ։ Այժմ Երևանում ընթացող ընդդիմության ցույցերի մասին առավոտից Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցները հավաքվել էին կառավարության շենքի առջև, որտեղ նրանց սպասում էր ոստիկանական մեծ ներկայություն։ Նախ փորձեցին փակել կառավարության շենքի մուտքերը, ապա շարունակեցին բողոքի գործողությունը գրեթե մինչև երեկո։ Հրապարակից հաղորդում է իմ գործընկերը։ Կառավարության շենքի մոտ այս պահին ոստիկանական պատ չկա, դեպի Հանրապետության հրապարակ մուտքերն էլ ազատ են, սակայն մի քանի ժամ առաջ բոլորովին այլ պատկեր էր այստեղ։ Վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր շարժումը, որն առաջնորդում է Բագրատ Սրբազանը, այսօր առավոտից ավելի քան 6 ժամ բողոքի ակցիա էր իրականացնում կառավարության շենքի շուրջ։ Նախ առավոտյան կառավարության նիստին զուգահեռ փակվեցին դեպի հրապարակ մտնող գրեթե բոլոր մուտքերը։ Հանրապետության հրապարակը մի քանի րոպե պարալիզացված վիճակում էր, ոստիկանությունը սակայն շատ արագ միջոցներ կիրառեց և 9 մարդ վերմակ ենթարկվեց, 11 մեքենա տարվեց տուգանային հրապարակ։ Ձեր հարտարի չի նայի չեք արում։ Ո՞վ է։ Ո՞նց է ասում։
Բտույտ կառավարության շենքի շուրջ կարելի այսպես որակել ընդդիմության այսօրվա բողոքի ակցիան, որովհետև Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժման մասնակիցները 6 ժամ շարունակ շրջեցին կառավարության շենքի շուրջը, փորձելով փակել բոլոր մուտքերը, իսկ ավելի ստույգ փորձելով հսկել բոլոր մուտքերը, որպեսզի կարողանան հանդիպեն շենքից դուրս եկող վարչապետ Փաշինյանի հետ։ Վարչապետ Փաշինյանը շենքից այդպես էլ դուրս չեկավ, համենայն դեպս կառավարության որևէ անդամի, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանին, բողոքի ակցիայի մասնակիցները չհանդիպեցին բողոքի ակցիայի ժամանակ։ Բագրատ Սրբազանը, որ ընդդիմության վարչապետի թեկնածուն է հրճակվել, ամբողջ ցույցի ընթացքում իր ուղերձն էր հղում կառավարության անդամներին, ոստիկանությանը, անձամբ հենց Նիկոլ Փաշինյանին։ Նա այս շենքը համարեց բանտ վարչապետի համար, որտեղից նա իր խոսքերով չի կարողանում դուրս գալ այլևս։ Ինքը արդեն այս շենքը կալանավայրի է վերածել, տեսեք ոստիկանական շերտերը։ Ես միշտ ասում եմ, մենք ինչ ենք արել, ոչ մի բան, մարդիկ պարզ եկել են, մեքենաները տանում են, չեն թողնում մուտք գործեն ազդանշանի համար, եկել ենք ասելու, որ դու ես երկրում անելիք չունես, հիմա կալանավայր չի, հեծանիվով չէր ման գալիս, հեծանիվով էր չէ, բա հիմա ուր է հեծանիվով։ Ավելի քան 6 ժամ ընթացող բողոքի ակցիան պետք է ամփոփվեր ժամը 6-ին այստեղ, սակայն ավելի վաղ այն ավարտվեց։ Բագրատ Սրբազանը իր աջակիցներին հաղորդեց, որ վարչապետ Փաշինյանը վախեցել է եւ այլ ճանապարհով է դուրս եկել եւ այլևս անիմաստ է մնալ մուտքերի մոտ եւ սպասել նրան։ Բողոքի ակցիայի ընթացքում ընդդիմադիր Հայաստան խմբակցության դաշնքի պատգամավորները ծառի տնկիներով մոտեցան ակցիայի մասնակիցներին, այս ակցիան խորհրդանշական բնույթ էր կրում։ Դե տնկի է իմ ձեռքում հիմա, ի՞նչն է խորհրդանշում, Փաշինյանը իր հայտնի հարցազրույցներից մեկում ասաց, որ օրինակ անվտանգության տարբերակ կարող է լինել անվտանգության ապոմը, եթե Կիրյանցի դպրոցի կողքին տնկեն ծառեր։ Հիմա եթե Կիրյանցի դպրոցի երեխաների անվտանգությունը հնարավոր է ապահովել տնկիներով, առաջարկում ենք Փաշինյանի անվտանգության երաշխավորող բերետների փոխարեն դնել այս տնկիները, թող հետ քաշվեն, ոնց որ Տավուշից են առաջարկում զորքերի հետ քաշել տեղը, օրինակ տնկիներով ապահովել անվտանգություն, թող իրենք գոնե իրենց դնեն այն պայմաններում, որ առաջարկում են, օրինակ Կիրյանցեցիներին, թող բերետները ետ քաշվեն, այս հազարավոր որ ապահովում են այս անվտանգությունը, տեղը տնկիներով տեսնենք կապավի անվտանգություն թե ոչ։ Ու ծառատուն կարող է նաև լինի։ Դե փաստացի եղավ ծառատունը, այս տնկիները, բայց որոնք որ հիմա առողջ մնան, իհարկե կտնկվեն, որ բնությանը վնաս չտանք։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի եւ նրա գլխավորած շարժման պահանջը մնում է նույնը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ինչից հետո Գալստանյանը պատրաստ է գլխավորել ժամանակավոր կառավարությունը մինչև նոր ընտրություններ։ Իշխող խմբակցության քարտուղարն ասում է, Հայաստանում իշխանափոխության մի տարբերակ կա՝ ընտրություններ։ Մենք ներքաղաքական լարվածությունը ըստեղության այդպեսին չենք տեսնում։ Երկխոսության կարիք միշտ էլ կա բոլոր առումներով, հաշվի առնելով հայ առաքելական եկեղեցու դերը Հայաստանի Հանրապետությունում, հաշվի առնելով, որ մենք բոլորս հայ առաքելական եկեղեցու հետևորդներ ենք, մեզ ընդհանրապես դուր չի գալիս, որ որոշ հոգևորականներ եկեղեցու դեմ արշավ են սկսել ու բարձրաստիճան հոգևորականներ։ Դուք նկատի ունեք այս փողոցային պայքարը։ Այո, ես նկատի ունեմ, որ այն փողոցային պայքարը, այն հոգևորականները, որոնք թողել են եկեղեցուն, Աստծո դուռը, դուրս են եկել փողոց և սպասարկում են Հայաստանի Հանրապետության, ուրեմն երկրորդ նախագահի աթոռը զավթած մարդու քաղաքական նպատակները, ուրեմն այդ մարդիկ ըստ էության արշավ են սկսել եկեղեցու դեմ։ Հրապարակի ժողովուրդը ժողովուրդ չէ, դա իրենց հոգնը։ Հրապարակի ժողովուրդը ժողովուրդ է, ես չեմ խոսում ժողովրդի մասին, ներողություն, եկեք այստեղ շատ նուրբ հարցի անդրադարձակ։ Հանկարծ ու հանկարծ որևէ մեկ իրավունք չունի Հայաստանի Հանրապետության ժողովրդին անվանարկի կամ իր բողոքի բաց այնի բարձրացման համար քննադատի, ոչ
Ուրեմն վատը որ հոգևորականը իր հոտ ինտերեսը։ Խնդիրը հոգևորականների քաղաքականությամբ զբաղվելու մեջ է։ Ես չեմ խոսում մարդկանց այս կամ այն բողոքի մասին։ Մենք մի իշխանություն ենք, որը շատ խիստ ռեֆորմներ է երբեմն իրականացնում եւ շատ նորմալ է, որ դժգոհ քաղաքացիներ կարող են լինել, բայց քաղաքացիների դժգոհության արտահայտման ձևը մեր հանրապետությունում այլևս ազատ եւ թափանցիկ ընտրություններն են։ Այդտեղ են մարդիկ իրենց քաղաքացիական ձայնը բարձրացնում, լավ կամ վատ։ 2018 թվականից ի վեր բազմաթիվ թափանցիկ արդար ընտրություններ են անցկացվել կասկած չառաջացնող անգամ ընդդիմության մոտ, այն մարդկանց մոտ, ում մասին որ մենք հիմա խոսում ենք։ Հետևաբար ձևը մեկն է ընտրությունները։ Հարցազրույցն ամբողջությամբ կարող եք դիտել մեր YouTube-յան էջում։ Այժմ շարունակենք թողարկումը։ Ինչ են քննարկել արքեպիսկոպոս Գալստանյանն ու գործարար Ծառուկյանը երեկվա հանդիպման ընթացքում։ Կողմերն առանձնապես փակակցեր չեն բացում, բայց Գալստանյանը մտահոգ է, որ իր հանդիպումից հետո Ծառուկյանին կարող են ձերբակալել, ասում է նախադեպեր արդեն կան։ Հիմա ես մտահոգ եմ, որ կարող են նորից գնան պարոն Ծառուկյանի հետևից, ինչի մանավ։ Բագրատ Սրբազանը մտահոգ է։ Գագիկ Ծառուկյանի հետ 3 տեղի ունեցած հանդիպումից հետո իրավապահները գուցե նրա հետևից էլ գնան, ինչպես որ Սրբազանի կալանավորել են իրեն աջակցող գործարար Հայկ Շահնազարյանին։ Գագիկ Ծառուկյանն արդեն իսկ մեղադրյալ է 2017-ին ընտրակաշարկ բաժանելը կազմակերպելու, ինչպես նաև ապօրինի հարստացման գործերով, իսկ Հայկ Շահնազարյանը օրերս մեղադրվեց փողերի լվացման եւ հարկեր թաքցնելու համար։ Պարզ մարդկանց բարև եմ տալիս, հաջորդ օրը տանում են։ Բայց արդյոք աջակցում է Ծառուկյանը վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժմանը։ Այս հարցին ուղիղ չեն պատասխանում ոչ ԲՀԿ առաջնորդը եւ ոչ էլ արքեպիսկոպոսը։ Ամեն դեպքում Ծառուկյանի խոսնակ Իվետա Տոնոյանը հերքել է տեղեկություններն այն մասին, թե 3 երեկոյան Գագիկ Ծառուկյանի տանը տեղի ունեցած հանդիպման ընթացքում ԲՀԿ առաջնորդը մերժել է շարժմանը միանալու Սրբազանի խնդրանքը։ Ընտանեկան օջախում հյուրընկալության ժամանակ ընդունված է քննարկել քաղաքական հարցեր, գրել է խոսնակը, պնդելով, թե քննարկվել է հեղեղված բնակավայրերին օգնելու հարցը։ Աջակցության, չաջակցության մասին խոսք չի եղել ընդհանրապես։ Ներկա են եղել մայրը, զավակները, հարս, թորնիկ, ամբողջ մի մեծ ընտանիք։ Բայց քաղաքական հարցեր այնուամենայնիվ քննարկվել են։ Հանրապետության հրապարակում այսօր բողոքի ակցիայի ժամանակ անդրադառնալով Ծառուկյանի հետ հանդիպմանը Բագրատ Սրբազանն ասաց, թե ինքը ԲՀԿ առաջնորդին է ներկայացրել երկրում տեղի ունեցող գործընթացները։ Եթե ես ասեմ, չի եղել, դուք կնայեք իմ աչքերին ու կասեք սուտ ես ասում, սրան նման ես կասեք։ Եղել է, բայց ի՞նչ արել։ Եղել է ինչպես, ես նկարագրել եմ, թե ինչա տեղի ունենում, ինչպես է տեղի ունենում։ Եվ բնականա, որ պետք է նկարագրել նախ եւ քաղաքական ուժեն, եւ մեր երկրում ներդրողներ են, բարեգործ մարդիկ են, ընտանիքով անդերց ամբողջ։ Կարծում եմ իրավունք ունեին իմանալու, թե ինչա տեղի ունենում, մեր մտածումներն ինչ են։ Չէ, ի վերջո երկրում գործընթացներ են տեղում։ Ազատության հարցին, թե արդյոք Գագիկ Ծառուկյանը որևէ կերպ արձագանքել է տեղի ունեցող գործընթացներին, Սրբազանն ասաց, թե Ծառուկյանը մտահոգություններ ուներ առանց փակագծեր բացելու։ Յուրաքանչյուր մարդ իրավունք ունի որևէ ձևով հասկանալ ու իրավիճակը գնահատելու։ Մտահոգություններ ուներ բնականաբար։ Ջրեղեղի հարցնա, որ լորիմ ջրեղեղը, դե որոշ էլ պատկերացին ջրեղեղավ երկրորդ օրը արդեն իր ավերվածություն արեց ու վերջացա, բայց մինչև այսօր կա որ փակեն, մարդիկ հնարավորություն չունեն շփվելու, առևտրի ծանր վիճակում են։ Ըստ Ծառուկյանի խոսնակի, օրերս Բագրատ Սրբազանը ԲՀԿ առաջնորդին է դիմել բնական աղետի ստուժած շրջանների բնակիչներին օգնելու խնդրանքով, ինչին ըստ Իվետա Տոնոյանի Ծառուկյանը անմիջապես դրական է արձագանքել։ Արդեն այսօր տարածված տեսանյութում ԲՀԿ առաջնորդը Ծառուկյան բարեգործական հիմնադրամին հանձնարարում է ուսումնասիրել մարդկանց կարիքներն ու անհատական օգնություն դրամադրել։ Ընդ որում Ծառուկյանը հորդորում է համագործակցել նաև եկեղեցականների հետ։ Գնում եք այդ ջրեղի տարածներում հիմնական տարածքի ղեկավարության հետ եւ եկեղեցականների հետ, նայում եք, ընդհանուր բան չլինի, անհատական մարդիկ ինչ խնդիր ունեն, քանի օք են, ինչ խնդիրներ ունեն։ Անհատական ժողովրդի հետ, ոչ թե ասեն այսքան, այսքանը չէ, մարդկանց հետ, հասեով, անոնով, ընտանիքի կանակով։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է։ Մեր լուրերին կարող եք հետևել նաև Telegram-ի անալիքի միջոցով։ Իսկ այս թողարկման հաջորդ հատվածում առաջարկում ենք դիտել։ Արևմուտքից Կիևին սպառազինության նոր պաշարների տրամադրման ֆոնին Մոսկվայից կրկին միջուկային սպառնալիքներ են հնչում։
Իրանում շարունակվում է նախագահի մահվան պատճառ դարձած ուղաթիռի կործանման հետաքննությունը, հերկվել են մի շարք վարկածներ։ Տավուշի այն հատվածներում, որտեղ ավարտվել է սահմանազատումը, տասնյակ քաղաքացիներ կորցնում են հողակտորներ և անգամ տներ։ Կառավարությունը խոստացել է փոխհատուցում, մարդու իրավունքների պաշտպանն ասում է, հետևում է գործընթացին, այլ մանրամասներ սակայն չգիտեն։ Եթե Տավուշի սահմանազատված հատվածի հողատարածքները չեն մտնում Հայաստանի դեյուրե տարածքի մեջ, ինչպես են մարդիկ ստացել սեփականության վկայական։ Մարդու իրավունքների պաշտպանն այս հարցի պատասխանը չի փորձել ստանալ։ Անահիտ Մանասյանը բացատրում է, մանդատն այդքան լայն չէ։ Ոչ բոլոր հարցերի հետ կապված ենք մեր ուսումնասիրությունները իրականացնում, և այս պարագայում մեր ուսումնասիրությունը կենտրոնացել է մարդկանց իրավունքների, կոնկրետ իրավունքի պաշտպանության վրա, մասնավորապես իրենց փոխհատուցում տրամադրելու դիտանկյունից։ Հազատվող հատվածներում գույք կորցնող քաղաքացիները փոխհատուցում կստանան, կառավարությունը խոստացել է որոշումն ընդունել։ Սակայն Կիրանցում ոչ բոլորի համար ընդունելի կորցրած գույքի դիմաց փոխհատուցում ստանալու գործադիրի առաջարկը։ Ես կորցել եմ եղբայրներ այս հողերը պահելու համար, ես շատ խստիվ ձևով չեմ ուզում, ես փայատեր այս փոխհատուցում բառը ես լսում չեմ ուզում լսում։ Արդյոք փոխհատուցումից հրաժարվող մարդկանց մտահոգությունները ծանոթ են պաշտպանին։ Հարցին Անահիտ Մանասյանը այդպես էլ հստակ պատասխան չտվեց։ Իմ տարածքային ստորաբաժանման ղեկավարը անընդհատ կապի մեջ է քաղաքացիների հետ։ Մենք փորձում ենք ուշադրության կենտրոնում պահել խնդիրը։ Այս պահին ես, քանի որ ես չեմ խնդրի, քանի որ ես չեմ, այսպես ասած, ինֆորմացիայի հիմնական տնօրինողը, ես հրապարակային դրա վերաբերյալ հանդես չեմ գա, որովհետև նաև խորհրդապահության ինստիտուտը կամ մեր գործնային պարագայում քաղաքացիներին վերաբերելի հարցերում ես չունեմ նրանցից համաձայնություն նշված խնդրի վերաբերյալ խոսելու։ Տավուշում մարդկանց մտահոգող խնդիրներին այսպես արձագանքելուց հետո մարդու իրավունքների պաշտպանը, որը սահմանազատման փուլում Բաղանիս, Ոսկեպարկ, Կիրանց և Բերքաբեր որևէ այդ ըստ պաշտոնական հաղորդագրությունների չի ունեցել, այսօր տարակուսեց։ Ինչ են մարդիկ ակնկալում իրենից և ինչու են հնչում դժգոհություններ։ Կոնկրետ կասեք, օրինակ, որ հարցի վերաբերյալ ինչ պիտի անենք և չենք անել, և ես ձեզ պատասխանեմ այդ հարցին։ Լրագրողները հիշեցրին վերջին օրերի ակցիաների ընթացքում տեղի ունեցած միջադեպերը, ինչպես էին իրավապահները հարվածում պատգամավորին, վնասվածքներ հասցնում քաղաքացիներին։ Սարդարապատում էլ շղթայի մեջ էին առել ամենայն հայոց կաթողիկոսին։ Միպը վրդովվեց, չէ՞ որ ակցիաների ընթացքում ոստիկանների գործողությունները դատապարտող հայտարարություն են տարածել։ Երկու օր է անցել, բայց կաթողիկոսի հետ կապված միջադեպով էլ զբաղվում են։ Նախ պետական մարմիններից ենք պարզաբանումներ պահանջել, որպեսզի հասկանանք, թե խնդիրը ինչու է կայացել, բայց ես ինքս նաև պատրաստվում եմ խոսել եկեղեցու հետ, հասկանալու համար ընդհանուր խնդիրները։ Անահիտ Մանասյանը խորհրդարանում մասնակցում էր բյուջեի կատարողականի քննարկմանը։ Ընդդիմությունը ներկա չէր, իսկ իշխանական պատգամավորները գովում էին Մանասյանին, նաև մտահոգություններ հնչեցրին, ինչ անել, որպեսզի ոստիկաններին պաշտպանել ցուցարարներից։ Ադրբեջանին 4 գյուղերի վերադարձը դրական ներդրում ունի հարաբերությունների կարգավորման գործընթացում, հայտարել է այդ երկրի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Ադրբեջանը հավատալի է խաղաղ գործընթացին և հուսով ենք, որ այն դրական կլինի ընդհանուր տարածաշրջանի անվտանգության ու բարգավաճման համար, ընդգծել է Բայրամովը։ Իսկ Իրանում շարունակվում է հետաքննությունը պարզելու նախագահ Ռայսի ու արտգործնախարար Աբդուլլահյանի ուղաթիռի վթարի պատճառները։ Արդեն հերքվել են նախկինում շրջանառված մի քանի վարկածներ։ Պայթյուն ու կողմնակի միջամտություն, ուղաթիռի վրա չեն հայտնաբերվել նաև փամփուշտների հետքեր։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսի, արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի և մի շարք այլ պաշտոնատար անձանց մահվան պատճառը ոչ պայթյուններ և ոչ էլ նախագահական ուղաթիռի էլեկտրոնային համակարգերի աշխատանքին կողմնակի միջամտությունն, այս մասին նշված է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի չորեքշաբթի երեկոյան հրապարակած զեկույցում, որում ամփոփվել են մայիսի 19-ի ավիավթարի հետաքննության արդյունքները, հիշեցնեմ։ Աղետի հաջորդ օրը հենց Իսլամական Հանրապետության զինված ուժերին էր, որ հանձնարարվել էր նախագահ Ռայսի մահվան հանգամանքների քննությունը։
Ուղղաթիռի բեկորների եւ մասերի դրանց սփռվածության եւ դրանց միջև հեռավորության ուսումնասիրությունից ելնելով դիվերսիայի կամ լեռան լանջին ուղղաթիռի բախումից մի քանի վայրկյան առաջ տեղի ունեցած պայթյունի վարկածները բացառվել են, հայտարարել են քննիչները։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբը բացառել է վերջին օրերին լայնորեն շրջանառվող եւս մեկ վարկածը, որի համաձայն Իսլամական Հանրապետության նախագահի ուղղաթիռի դեմ իբր ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ են գիրառվել, ինչի հետևանքով նավիգացիոն սարքավորումները շարքից դուրս են եկել։ Փորձագետների գնահատականի համաձայն ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցների ներազդեցության հետքեր վթարված ուղղաթիռի վրա չեն հայտնաբերվել, նշված է զեկույցում։ Այն վարկածի օգտին, որ ուղղաթիռի սարքավորումները թրիչքի ընթացքում անխափան են աշխատել, խոսում է նաև այն հանգամանքը, որը զեկույցի հեղինակների անձնակազմը վերջին անգամ կապի միջոցներն օգտագործել է վթարից ընդամենը 69 վայրկյան առաջ։ Սա նախագահ Ռայիսիի մահվան հանգամանքներն ուսումնասիրող քնչական խմբի երկրորդ զեկույցն է, առաջինը հրապարակվեց ավիաբթարից 4 օր անց, մայիսի 23-ին։ Դրանում Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբը նշում էր, որ վթարված ուղղաթիռի բեկորների վրա փամփուշտներ հետքեր չեն հայտնաբերվել, հրդեհն էլ ծագել է միայն լեռան լանջին բախվելուց հետո։ Սրան էլ գումարած Իրանի պետական հեռուստատեսությունը նախագահական ուղղաթիռի վթարի օրն արված նոր կադրեր է հրապարակել, դրանցում պատկերված է այն պահը, երբ նախագահի հետ Ադրբեջանի հետ սահման մեկնած եւ մյուս երկու ուղղաթիռներով Թեհրան վերադարձող պաշտոնյաները տեղեկանում են Ռայիսիի մահվան մասին։ Պարզվում է, որ այդ օրը էներգետիկայի նախարար Ալի Ակբար Մեհրաբյանին հաջողվել էր կապ հաստատել նախագահ Ռայիսի հետ նույն ուղաթիռում գտնված Թավրիզցի Այաթոլա Ալի Ալ-Հաշեմի հետ, որը եւ պատմել էր տեղի ունեցածի մասին։ Ժամեր անց, սակայն, երբ փրկարարներին հաջողվել էր հասնել ուղաթիռի վթարի վայր, հոգևորականն արդեն մահացած էր եղել։ Ռայիսի ուղաթիռի վթարի հետաքննությանը զուգահեռ Իրանում պատրաստվում են նախագահական արտահերտ ընտրություններին, դրանք կայանալու են հունիսի 28-ին։ Այսօր մեկնարկել է տեխնացուների գրանցման գործընթացը, որը շարունակվելու է մինչև հունիսի 3-ը։ Այս պահին, սակայն, հստակ չէ, թե ում է Իրանի ղեկավարությունը նախ եւ առաջ երկրի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին տեսնում Ռայիսիին փոխարինողի դերում։ Ռոյտերսի տեղեկություններով Թեհրանի վերնախավի համար առաջնահերթությունը հաջորդ նախագահի անվերապահ լոյալությունն է լինել Խամենեին։ Այդ դեպքում ըստ գործակալության կարող է կրկնվել 2021 թվականի նախագահական ընտրությունների պատմությունը, երբ բարեփոխական կամ չափավոր որևէ գործ չի չթույլատրեցին առաջադրվել ճանապարհ հարթելով Ռայիսիի համար։ Այս սցենարի վատ կողմը, սակայն, ըստ Ռոյտերսի ընտրողների մասնակցության ծածր ցուցանիշը կլինի։ Իրական մրցակցության բացակայությունը ընտրողների ակտիվությանը չի նպաստում, նշում են գործակալության լրագրողները։ Աստված տա մենք եւս մեկ լավ եւ արժեքավոր ընտրությունների ականատեսը դառնանք։ Հուսով եմ, որ արտահերտ ընտրությունները կանցնեն անաղարտ մթնոլորտում եւ բոլորը կհետևեն ընտրական բարոյականության նորմերին, այսօր Թեհրանում հայտարարում էր ընտրությունները կազմակերպող գերատեսչության Իրանի ներքին գործերի նախարարության ղեկավար Ահմադ Վահիդին։ Իսրայելական ուժերը վերահսկողության տակ են վերցրել Գազայի հատվածի եւ Եգիպտոսի միջև սահմանի երկայնքով ձգվող բուֆերային գոտին, հայտնում է Ռոյթերսը, վկայակոչելով երկրի զինված ուժերին։ Իսրայելի պաշտպանության բանակի խոսնակն էլ ասել է, որ իսրայելական ուժերը մեջբերեմ օպերատիվ վերահսկողություն են հաստատել Ֆիլադելֆիական միջանցքի նկատմամբ, պնդելով, որ այդ միջանցքը Համասը պարբերաբար օգտագործել է Գազայի հատվածի տարածք զենք տեղափոխելու համար։ Իսրայելը շարունակում է հարձակումներ Գազայի հարավում գտնվող Ռաֆահի վրա, չնայած արդարադատության միջազգային դատարանի հրամանին դադարեցնելու հարձակումները քաղաքի վրա, որտեղ ապաստանել են միլիոնավոր պաղեստինցի փախստականներ։ Իսկ ԵՎ-ը դաշնակիցներին հորդորում է թույլ տալ արևմտյան զենքն օգտագործել նաև Ռուսաստանի տարածքում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, Եվրամիության արտգործնախարարն ու մի շարք երկրներ, այդ թվում Ֆրանսիան ու Մեծ Բրիտանիան, արդեն հայտարարել են, որ ԵՎ-ը նման հարվածների իրավունք ունի։ Նախորդին դա չի բացառել նաև Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենը, փաստացի արձանագրելով, որ ինչ որ պահի անհրաժեշտ կլինի վերանայել այդ արգելանքը։ Մոսկվայում քննադատում են Ուկրաինային հավելյալ զենք մատակարարելու արևմտյան դաշնակիցների որոշումը, մասնավորապես խոսելով մոտ ապագայում մատակարարվելիք ամերիկյան F-16 կործանիչների մասին։ Ռուսաստանի արտգործնախարարը այսօր կրկին պնդել է, թե Մոսկվան դա կդիտարկի որպես միջուկային ոլորտի սպառնալիք։
Ազատության լրատվական կենտրոնն այսօր նախատեսել էր այսքանը, շարունակեք հետևել մեր աշխատանքին այցելելով ազատություն.com, ինչպես նաև բաժանորդագրվելով մեր սոցցանցերի, նաև Telegram-ի և YouTube-ի ալիքներին։ Ցտեսություն։